Ինդան արսալու էր ստեն համսիք։ Շնորհակալություն պահանդավության այս լայնածավալ հաղորդման համար, ես բավականին երկար էր անցած տարիների հաղորդումների հետ համեմատած ավելի ծավալուն, ավելի մանրամասներ, բայց հիմա հարցս ուզում եմ տալ վերջերս տեղի ունեցած աղմկահարույց դեպքի, որի մասին դուք խոսել եք, ուզում եմ ձեր բառերը մեջ բերել, որպեսզի որևէ սխալ բան չասեմ, խնդիրը վերաբերում են Հովիկ Աբրամյանի տան վաճառքին, երբ դուք ասել էիք, որ տարակուսած եք, ինչպես է վաճառվել կալանքի տակ գտնվող նախկին պաշտոնյայի գույքը, և հետո ձեր հայտարարության մեջ ասվել էր, որ քննի չէ շտապել է առանց հսկող դատախազին իրազեկելու, չսպասելով բողոքարկման ժամկետի ավարտին գրություն ուղարկել կադաստի կոմիտե, մի խոսքով, արդեն էլ մնացածը չեմ ասում, իրականում սա բավականին, եթե ձեզ մոտ տարակուսանքի առաջացել, թե պատկերացնում եք մեզ մոտ հաստատ տարակուսանքը մեղմ է ասված, տարակուսանք չի, ու չգիտեմ հանցս ոնց ձևակերպեմ, արդյոք դատախազության կողմից քրեական գործերի նկատմամբ ինչ-որ ոչ պատշաճ հսկողություն է իրականացվում, որ նման բան է լինում, և դատախազությունը տարակուսում է, թե ինչ է տեղի ունեցել, ինչ եղավ, որ այսպես եղավ, պարոն Դավթյան։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, այո, առիթ է պարզաբանեմ, ինչի եմ ասել տարակուսած է, որովհետև մենք ունեցել ենք օրենքով նախատեսված և պրակտիկայում ձևավորված աշխատանքային շփում, այսինքն կա համագործակցություն կամ օրենքով նախատեսված եղանակ նախագնական մարմինի հետ, դա ոլն է։ Յուրաքանչյուր այն դեպքում, երբ որ կոնկրետ իրավիճակի վրա բերեմ, գույքի հետ կապված նախագնական մարմինը, միջդատական վարույթը, ունի իրականացնող մարմինը սահմանափակումներ է կիրառել, դրանք կիրառվել են համապատասխան դատավարական որոշումներով, որոնց մասին մենք տեղեկացել ենք։ Մենք ստուգում ենք բնականաբար դրա օրինականությունը։ Եթե մենք տեսել ենք, որ սա օրինական է, այսինքն մենք գիտենք, որ կոնկրետ գույքի նկատմամբ կա սահմանափակում, որը օրինական է, անձը վիճարկում է այս հարցը դատարանը, գնում ենք դատարան, դատարանի քննության արդյունքում բազմաթիվ դեպքերում դատարանը ֆիքսում է, որ ընդունենք հիմնավոր չէ մեր սահմանափակում կիրառելը, ինչպես է եղել մշտապես առանց բացառության պրակտիկայում։ Դրա արդյունքում, քանի որ բողոքարկող սուբյեկտը միայն մենք ենք, քննի չբողոքարկելու իրավունք ունի, մենք որոշել ենք, բողոքարկում ենք, թե ոչ, ինչը ենթադրում է առնվազն բողոքարկման ժամկետների հոսք։ Երբ որ մենք չենք բողոքարկել, քննիչին ասել ենք, կամ այդ ժամկետի հոսքի արդյունքում գործով ենք ասել, որ մենք գտել ենք, որ դատական ակտի իրավաչափ է, այսինքն սահմանափակումները պետք է հանվեն։ Բազում դեպքերում նախագնական մարմինը նույնիսկ գրավոր հարցում ունի, քննիչը հարցում ունի դատախազին, թե այս դատական ակտը, խնդրում եմ հայտնեք, բողոքարկվել է, թե չի բողոքարկվել, այսինքն ես դա կատարեմ, թե չկատարեմ։ Մենք նրան պարզաբանել ենք, որ բողոքարկել ենք կամ ոչ, գտնում ենք, որ դատական ակտը օրինական է և դատական ակտը պետք է կատարել։ Կոնկրետ այս իրավիճակում, պատկերացրեք, մենք մեր բողոքարկման ժամկետի մոտավորապես կեսերում ենք, և որոնք ենք պատրաստում ակնհայտորեն, և որ պետք է տանենք, ու մեկ էլ տեղեկանում ենք մենք, որ նախագնական մարմինը արդեն իսկ այդ սահմանափակումը հանելու ուղղությամբ գործողություններ է կատարել։ Այսինքն սա հիմա օրենքով նախատեսված և բերեցի պրակտիկայում մեր շփումների իրավիճակները, այս իրադրության մեջ դատախազին ինչ էր մնում անելու, մնում էր առնվազն մենակ քննիչ ձեռքը բռնած պահել այս օրերի ընթացքում, այն էլ պետք է արվել են դեպքում, երբ որ այդպիսի կասկած կար, կամ չգիտեմ, այլ միջոցներ, բայց չի եղել երբեք այդպիսի բան։ Այո, այդտեղ նաև իրավական հարց է վիճարկվում, թե այդ ակտերը անմիջապես էին ուժի մեջ մտնում և այլն և այլն, կարող էր այդ հարցերը լինել, բայց մենք, որպես քրեական հետապնդման մարմին, մինչև այդ պահի դրությամբ ունեցել ենք հաստատ ձևավորված պրակտիկա, ունեցել ենք մեր մեկնաբանությունը, որ մենք մեկնաբանում ենք հետևյալ կերպ, որ դա կկատարվի միայն այն ժամանակ, երբ դա օրինական ուժի մեջ կմտնի այն իմաստով, որ բողոքարկման ընթացակարգերը սպառած կլինեն, բազում են այսպիսի իրադրություններ։ Վճռաբեկ դատարանը այս հարցով նախադեպային որոշում դեռևս չունի կայացված, դատական պրակտիկայում դա տարբեր դատավորների կողմից տարբեր մոտեցումներ եղել են, դատավոր կա, որ համաձայնվել է մեր մոտեցման հետ, դատավոր կա, որ չի համաձայնվել մեր մոտեցման հետ, բայց քրեական հետապնդման մարմինները բոլորը միակարծիք են եղել այս հարցում, սա մեր համար այսպես անակնկալ չէր կարող լինել, սա մեր համար
մինչև այդ ձևավորված պրակտիկայի առումով շատ պարզ էր, ինչ պետք է անի քննիչը։ Քննիչը պետք է սպասի մեր ողակարգման արդյունքում, ողակարգման արդյունքներում սա իրականացվի։ Դրա համար նկատի ունենալով այն հանգամանքը, որ այս իրավիճակում մենք ունեցել ենք ձևավորված հաստատուն պրակտիկայից այլ իրադրություն, եւ նաեւ մեր կատարած ուսումնասիրություններով պարզել ենք, որ օրերի ընթացքում դեղ տեղի ա ունեցել նաեւ գույքի հետ կապված գործարքներ եւ այլն, առերևույթ մեր մոտ հիմքեր են առաջացել ստուգելու այս ամբողջ հանգամանքները։ Դրա համար ազգային անվտանգության ծառայության քննչական մարմնում ես պայմանությամբ հարուցված եմ քրեական գործ, քրեական օրենսգրքի 308 հոդվածի հատկանիշներով, եւ այդ քրեական գործի ընթացքում մենք կձեռնարկենք բոլոր միջոցները պարզելու համար, թե ինչու կոնկրետ իրավիճակում մենք ունեցանք պրակտիկայից տարբերվող իրավիճակ, եւ այդ ամեն ինչը արդյոք կապ ունի այդ գործարքի հետ, հետագայում կատարված գործողությունների հետ, բայց պրոցեսը իրականացվելի արժեք իրավական դաշտում։ Սա է իմ տարակուսանքը եւ իմ պարզաբանումը, եւ ներկայումս մեր ձեռնարկվող քայլերը, որպիսի բոլոր հարցերին ստանան իրենց պատասխանը։ Արձագանքում եք հանգամանքել, այսինքն հիմա որ ազգային անվտանգության ծառայությունում քննվում այդ գործը, դուք դիմել եք, ուզում եմ հասկանալ այդ գործարքի սպահին ինչ փուլ, ինչ վիճակում է գնոթը գնել, չէ՞, ուզում եմ հասկանալ ինչ հիմա տեղի ունենում այս բողոքարկման արդյունքում գնոթի եւ ընդհանրապես էլ այս պրոցեսը։ Նախ մենք հենց որ ենք բողոքարկել, այսինքն որ քնիչ չսպասելով դրա բողոքարկման ընթացքին բողոքարկել են, դրա քննությունը հիմա ընթացքի մեջ է, մեկ։ Բայց ըստ էության ունենք արդեն կորսված իրավիճակ, այսինքն եթե նույնիսկ վաղը վերակնիչ դատարանը մեր այդ բողոքը կբավարարի եւ կգտնի, որ մեր սահմանափակումներն իրավաչափ են եղել, կատարվելիք արդեն կատարվել է, այսինքն սահմանափակումը հանվել է, անձը ձեռք է բերել։ Այն նոր գործի քննության ընթացքում, քանի որ մեր քրական գործի քննությունը հենց այս գույքի այդ օրերին կատարված այդ գործարքի իրավաչապությունն ստուգելուն է պայմանական ասած վերաբերում, մենք այդ գույքը հիմա այդ քրական գործով ճանաչել ենք իրեն ապացույց, կրկին միջոցներ ենք ձեռնարկել սահմանապակումներ կիրառելու, որպեսզի գոնե նոր գործարքներ դրա հետ կապված չիրականացվեն, իսկ նոր գործի քննությունը պետք է պատասխան տա նաև այդ հարցին։ Այո, ինչպես դուք ասացիք, բարեխիղճ ձեռք բերող, ձեռքբերման իրավիճակ կա կամ չկա, իսկ եթե բարեխիղճ չէ ձեռքբերողը, ապա եղել են արդյոք հանցավոր կապեր այս գործընթացում ներգրավված պաշտոնատար անձանց պարտականությունների կատարման հետ, դա կլինի դատական ակտ կայացնող դատավորը, դա կլինի համապատասխան վարկագից դրսևորած քննիչը, եւ այլն։ Ինչ-որ